գործարանի աշխատակից եմ Արմավիրի մարզի մասնաճյուղում եւ իմ պահանջը նույնն է, որովհետեւ մեր ապրելակերպը պայմանավորված է տվյալ վարձատրությունից։ Եթե արգելում են, որ արտադրանքը արտերկիր տեղափոխվի, մենք ինչպես ենք ապրելու։ Անհապաղ պետք է այդ հարցը լուծվի, կառավարությունը պետք է լուծվի, որտեւ ապրել է պետք։ Դա սարսափելի բան է գյուղացու համար, երբ նա նստում է անգործ։ Իսկ պարապ նստելը դա տանում է դեպի մահ։ Իսկ մենք չենք ցանկանում այդպես ապրենք։ Մենք ունենք հայրենիք, պետք է մեր հայրենիքը բարգավաճի, պետք է զարգանա ու մենք լավ ապրենք, ինչպես բոլոր քաղաքակիրթ երկրները։ Մենք պահանջում ենք, որ անհապաղ բացվի այդ ճանապարհը։ Օրինակ շարքային քաղաքացին ընկերության ինչ խնդրի կարող է բախվել, եթե սա երկար տևի, այս խնդիրը երկար տևի։ Մենք պետք է, մենք պայքարելու ենք, մենք